Իրական ուզում էի այս թեմայով խոսել, հուսամ ժամանակս կբավարի։ Պարոն Բագրատյան, ես ադրենալինը ինչքանով գիտեմ, շատ սերերի հետ կապված չի, ճիշտ ասած, եւ առասարակ ճիշտ ասած, այդքան էլ կարծում եմ կորեկտ չէր այդ արտահայտությունները։ Ինչ վերաբերում է օրենքի տիրապետելուն, ես ձեզ ասեմ, որ եթե դուք ասում եք, որ մեր քաղաքացիները զոհ են սուբսիդիար պատասխանատվության, իրենք ըստ ձեր բնորոշման պետք է ասեք, որ զոհ են սոլիդար պատասխանության, որտեղ նախագիծ են սրա մասին, որ սոլիդարը սարքի սուբսիդիար, այդ բարագայում չգիտեմ ինչ եք այդքան վստահ, որ շատ մանրամասն տիրապետում եք նախագծին։ Հիմա անցնեմ բունես նախագծին։ Տեսեք, իրականում այսօր փաստաբանական պալատի խորհուրդը գործող կարգավորումների շրջանակներում կարող են նիստ գումարել, մենակ երբ որ ֆիզիկապես խորհրդի բոլոր անդամները ներկա են մի սենյակում, պատշաճ քանակով կարող են կայացնել որոշումներ։ Նախագիծը ավելացնում է երկու լրացուցիչ գործիք։ Մեկը, որ կարողանան հավաքվել ոչ թե ֆիզիկապես մի սենյակում, այլ տեսակապի միջոցով ըստեյության միաժամանակ մի հարթակում, օրինակ Zoom-ում կամ Skype-ում հայտնվելով քննարկեն որոշ հարցեր, և երկրորդը, որպեսի հարցի վերաբերյալ ուղարկվի ըստեյության նամակ ամեն խորհրդի անդամին և հարցվի իր կարծիքը որոշակի հարցի վերաբերյալ։ Հիմա ես ասում եմ, այս օրվանը միանշանակ խնդիր է, ես համաձայն եմ, և տեսակապի միջոցով հնարավորություն պետք է լինի, դեպ ասեմ, որ պարոն Խանդանյան, ես կարծում եմ, որ պետք չի ասել, որ տեսակապով կարող եք միայն այն ժամանակ, երբ որ արկա չեք կարողանում հավաքվել, որտեղ իմ կարծիքով բովանդակային առումով չի տուժում քննարկումը, եթե մարդիկ ոչ թե ֆիզիկապես են հավաքվում, այլ տեսակապով են իրար տեսնում, էականորեն չի տուժում, լավ, բայց հարցման միջոցով, ուրեմն, որոշման կայացումը ես միանշանակ պնդում չեմ անում, ես ընդամենը կարող եմ ասել որպես գործող կասեցված արտոնագիր ունեցող փաստաբան, որ ես օրինակ չէի ուզի, որ իմ կարգական պատասխանատվության հարցը, որը կարող է հասնել ընդհուպ մինչև ինձ արտոնագիր զրկելուն, լինի մի որոշումը լինի այն պարագայում, երբ որ անգամ առցանց քննարկում չի եղել, որին ես հնարավորություն եմ ունեցել մասնակցել և իմ կարծիքը արտահայտել և պատասխանել խորհրդի անդամների հարցերին։ Ընդամենը սա եմ ասում ու ասում եմ, պետք է ինձ թվում է, որ հասկանանք, ելնելով հարցերի շրջանակից, ավարտում եմ, պարոն Միրզոյան, որ հարցերն են, որ միգուցե բացառություն սահմանվի, որ այդ սրանք կարող են քննարկվել բացառապես գոնե առցանց քննարկման միջոցով։ Շնորհակալություն։